համով հոտով իմ հետևորդներին։ Ու այսօր մենք ձեզ ասում ենք բարի լույս, Սուրբ Սարգիս, հա, մի րոպե, Սուրբ Սարգիս եկեղեցու դիմացից։ Հենց որ հիմա պիտի մենք այդտեղ գործ ունենք անելու, երեխեք ջան։ Պիտի տեսնենք ոնց ենք կարում այդ հարցերը լուծենք։ Ինչի համար որ եկել էինք, չստացվեց ի սկզբանե։ Նենց որ մենք մնացինք։ Մեզ ասեցին արեք աշխատանքային օր։ Մնաց երեքշաբթի, վերջի օրը։ Տեսնենք ինչ կստացվի, ասեցին ձեր պասպորտը ծննդականը պիտի գաք։ Ծննդականը ի՞նչ է։ Ծննդականը Իսպանիայում է։ Լավ է։ Պասպորտով կարան գան բոլոր դեպքերում։ Ծննդականին էլ ասենք երեխեք հետո բան անեն, նկարեն, նկարը ուղարկեն, տեսնենք։ Բոլոր դեպքերում երեխեք ջան, հիմա կմտնենք եկեղեցին։ Այո, մոմ կվառենք բոլորիս համար։ Այո, Սուրբ Սարգսին։ Կխնդրենք բոլորիս առողջություն, երկրին էլ խաղաղություն։ Հա։ Մարդիկ ջուրը ուզում խմեն։ Նենց որ, Էլի։ Մի րոպե, ընկածած Հա, ձեռի դա։ Հա։ Գնացինք կյանք, մտնենք ներս։ Հա։ Դե տեսնենք կարանք այդ հարցը լուծենք, թե չէ։ Էլի մոռանում էի անունը, հա, վկայական, հա, կնունքի վկայական։ Մկրտության վկայական։ Մկրտության վկայական, այո։ Բայց դա էլ չենք իմանում, այդ ընթացքում կստացվի, վերցնել չի լինի, տեսնենք, լավ։ Կարևորը հասանք Սուրբ Սարգիս։ Ու այսօր երեխեք ջան, օրը սեպտեմբերի 27-ն է, մեր երեխեքին, որ 5 տարի առաջ իրանց կյանքը չխնայեցին մեր համար, այնպես որ մտնենք եկեղեցի, հա, մեր երեխեքի հոգիներին լուսավորության համար մոմը վառենք, աղոթենք իրանց համար, ասենք իրանց շնորհակալություն, որ այսօր մենք ստեղ ենք։ Մենք շնչում ենք այս շնչում ենք իրանց օդը, շնորհիվ, օգտվում ենք հող ու իրանց ջրից։ ասենք, մեզ կներեք։ Մտանք կյանք։ Հա։ Գնացինք։ Գնանք միտեղ նստենք, սուրճ խմենք։ Տիրամիսու կուզես մռութ։ Տեսնեմ։ Մոտիկանան կտեսնենք։ Սիրելի հետևորդներ, հարց էր եկել, թե եվրոպական քարտերով ոնց է կատարվում գործողությունները, ինչ ոնց։ Որքան կարողանամ կբացատրեմ, ինչ է կատարվում։ Քարտը քաշում ես, հենց տեղում նամակը իմ մոտ գալիս է, որ այսքան դրամ, ու դրանից հետո միանգամից էլի նամակ է գալի, որ այսքան եվրո։ Օրինակ, երեկ առևտուր եմ արել, չեմ կարող ասեմ դրամը ինչքան է եղել, 13 եվրո, հա, 5770 դրամ։ Բարի ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մեկ էլ ջուր, հա, եթե կարելի է։ 5770 դրամի համար վերցրել են 13 եվրո, պլյուս 39 ցենտ կոմիսիոն, բան, այդ ոնց են ասում, կյանք, փոխը փոխանակման համար 39 ցենտին։ Փաստորեն 13,39 եվրո մենք վճարել ենք 5770 դրամի համար։ Ու ասեմ, բոլոր տեղերում չի, որ քարտը կարող ես ոչ թե եվրոպական, այլ ընդհանուր, թե Հայաստան կլինի, թե որտեղ կլինի, Քարտը չեն վերցնում, քարտով իրանք ոչ մի բան չեն անում։ Առևտուր, ասում են, կապ չկա կամ ապարատ հələ ապարատով չենք աշխատում։ Համարյա արդեն միշտ մենք արդեն կապ անգլերեն ասած cash-ով ենք ման գալու։ Պետք է ունենաս, որ կարենաս որ հանկարծակի չմերժվես։ Ուզում ես միտեղ ինչ-որ մի կոֆե խմես կամ ինչ-որ հաց ուտես ու մեկ էլ հոп ասում է կդրեք, մենք չենք կարող, փոխանցում կատարեք։ Դե եվրոպական, ես գիտեմ, որ մեր եվրոպական քարտերով էլ մինչև փոխանցում ես անում, մենք փորձել ենք մի քանի անգամ, օրեր ա քաշել։ 3 օր մինիմում պետք է սպասել, որովհետև միանգամից փոխանցման համար ավելնորդ էլի գումար եք վճարելու։ Օրինակ իմ մոտ տալիս է, որ 3 եվրո կամ 4 եվրո ավել ծառայության համար մենք փող պետք է մուծենք, որ փոխանցում կատարենք։ Նենց որ աշխատում ենք գումար էլ պահել մոտներս եւ քարտով էլ։ Ոչ մի տեղ պրոբլեմ չի տալի իմ քարտը, եթե վիզա քարտ է, ոնց են կոչում։ Չգիտեմ, բայց եվրոպական տարխետով գնումներ կատարելու դեպքում ձեզանից գումար է գանձվում համ Եվրոպայում, համ այստեղ, որ իրանք ավտոմատ չեն ջնանում։ Դրա համար ավելի լավ է, որ դուք ունենաք ձեր հետ cash գումար, ու այդ գումարը վերածեք դրամի ու դրանով գնումներ անեք։ Վիզա քարտ է, պրոբլեմ չի տվել ոչ մի տեղ։ Ու դրանով գնումներ անեք։ Հո համարյա բոլոր Հայաստանում մինչև Ջերմուկ էլ հասել ենք, այնտեղ էլ էլի քարտերով վճարումներ են կատարել, ոչ մի պրոբլեմ չի եղել։ Նենց որ դուք որոշեք, ոնց ուզեք։ Ոնց որ երեխեք ջան, հիմա շնորհակալություն։ Հիմա մենք մի հատ սուրճ ենք, սրճ ենք ամուսիններով, որովհետև պիտի գնանք Հոկտեմբերյան։ Սպասում ենք հորաքրոջս տղային, ինքը աշխատանքը վերջացնի գա, եղբայրս էլ աշխատանքի այսօր։ Այսօր մենք մենակ ենք, ինչպես տեսնում եք։ Բայց մեղրովը շատ համով ա լինում։ Փորձես մը, շատ համով ա, ջան։ Ծարավ է։ Սպասի քիչ։ Հələ։ Չեմ ուզում, առեզա պեչենի։ Նլայքոնը դառնա, թե քաղցր ա։ Որքանով բավարարեցինք հարցի պատասխանը, չգիտեմ, բայց բոլոր դեպքերում ես արդեն մի քանի անգամ ա որ գալիս եմ Հայաստան, քարտով եմ օգտվում, ամեն ինչ նորմալ է։ Բացառության տեղեր կան, որ չեն վերցնում։ Դե նորմալ ա, Էդ էլ նորմալ ա, երեխեք ջան, դե տեղեր կան, որ չեն աշխատում, չեն վերցնում, բայց տեղեր կա, որ չեն աշխատել երբևիցե, խանութներում պրոբլեմ չկա, սիթիներում կամ ինչ-որ միտեղ, ոչ միտեղ չեն ասել, չէ, տախետ չունի։ Ռեստորանների մասին ա խոսքը, բարերի մասին ա խոսքը, գազալցականներում էլ պրոբլեմ չկա, այնտեղ միանգամից ասում ես, ասում հարց չկա, վճարումներ կատար, դե քաղաքում մի 10%-ն ա, որ ասում ա չի աշխատում կամ եւ այլն, եւ այլն։ Հիմնականում քաղաքից դուրսն է, ռայոններում, որ խոսքը, օրինակ, մարդիկ երևի չեն աշխատել, չգիտեն ոնց ա, կամաց-կամաց, էլի։ Մի խոսքով։ Բաներ, չէ։ Մանրամասն, էդի մենք ինչը ոնց եղել ա մեր հետ, մենք էդ ենք ասում, ուրիշ կոնկրետ բաներ չգիտենք։ Թե ես քաղցր կերամ։ Դու քաղցր կերար։ Ասեցի մի փոքր քաղցր լինի, թե տորտը դեռ քաղցր։ Բայց դու քաղցր էլ ուզել էիր։ Սուրճը խմենք, տեսնենք ինչ ա լինում։ Մտել է տենց։ Եղանակը որ վերջն ա, երեխեք։ Հաճելի եղանակ ա։ Ով տեղ մի փոքր մրսում ես, դուրս ես գալի, արևին էլ շոկում ես։ Եվ մինչև այդքան տեղ քայլեցինք եկանք, ես ահագին շոկեցի։ Ոյ։ Օրերներս երեխեք ընենց ա թռնում։ Շատ արագ։ Ընենց հագեցած ա մեր օրերը, որ չենք հասցնում դաժե հարազատներին տենանք։ Չենք հասցնում, այս անգամ որ եկել ենք, մենք դաժե դուրս չենք եկել քաղաք, ման չենք եկել։ Ձեր համար ոնց ա, մի փոքր ենք ման եկել այն օրը։ Ման չենք եկել, ժամը 12-ին հասել ենք Օպերա, այնքան որ գնացել ենք մի հատ Մինչև 12-ն եմ հիշում ես, որ գնացինք գնում անելու, հա, դե քայլեցիր էլ։ Շատ լավ մանգալ էր, կյանք ջան, գնում անելու, երեխեք ջան։ Ոչ, մենք ինչքան գալիս ենք Երևան, երեխեք ջան, մենք պարտադիր ամեն օր երեկոյան դուրս ենք գալի ման գալու, բայց այս անգամ ընդհանրապես։ Հիմա ինչ անենք։ Դենց էլ ա ստացվում։ Այդպես։ Ամեն գալուց նոր շենքեր են ավելանում։ Սպասեմ ավտոբուսը նկարեմ։ Այ հենա, հոպ։ Հա, visit Երևան։ Այո։ Երկու հարգանի որ ասում, ապեր ձեր մոտ շոֆեր կա, ասում է։ Ասում է, չէ, ասում է, մեր շոֆեր այ։ Աստծո հույսին ենք եթում։ Բայց կարելի է, գիտես, մի օր նստել եթում էի ավտոբուսը, Սերժ։ Հա, մի մենք քաղաքը տեսել ենք, բայց էդ էլ ա հետաքրքիր։ Զարմացիր, ընկեր ջան։ Բայց քո երեխեք ջան։ Ոնց որ երեկվա այն ֆայտոնն էր Լեննականին։ Հա։ Այնքան արագ պտտվեց, չհասկացանք, երբ սկսենք, երբ ավարտվեց։ Երբ իջանք, բայց հատու ես սիրում եմ ֆայտոն նստել ու նստեցի։ Իհարկե վրազում էինք, թե չէ ուրիշ մարշրուտ էլ ուներ քաղաքի մեջ, սենց մի քիչ պտտացնում էր հին Հա, բայց այդ թաղամասով, մարդն բայց ասեց ցուրտ ա։ Այտենց։ Մեկը Գյումրին մնում ա իմ ֆավորիտ քաղաքներից մեկը։ Շատ սիրուն ա։ Ես էլ գնանք Գորիսներ կտեսնես։ Հա, դե Գորիսը вообще չեմ եղել, երեխեք ջան, չեմ կարող ասել։ Հիմա գնամ Գորիսն էլ տեսնեմ։ Ամեն քաղաք իր բանն ա, համ հոտ ունի, իր Դե Գորիսի բարբառը չգիտեմ, դու գիտես։ Բարբառը, հա, ինչ։ Օրինակ ես Լեննական, իա, ես Լեննականի բարբառը սիրում եմ։ Հա, բայց ի՞նչ կապ ունի, դու բարբառը գիտես, թե չգիտես։ Դե կարող է դուրս չգա։ Իա, դե շատ հետաքրքիր ես։ Հա, բա, իսկ Լեննականինը որ սիրում եմ, Բարբառը ես դու սիրում։ համով, հոտով։ Վերջը ես քո պեչենինգի վերցնում։ Էդի քոնն էր։ Հիմա սպասում ենք մինչև մեր մեմը գա, որ ընկնենք ճանապարհ։ Ինչ հետաքրքիր ձևավորում են, չէ՞, արել։ Վրոդի бы մեղվի բուն է։ Բայց ինչ ա, մեղը չի՞։ Մեղրի տորտ է։ Մեղրով տորտիկ է, մեղրով տորտիկ։ Ես այսօր մոռացել եմ, ականջով չեմ խոսում։ Նոր զգացի։ Չէ։ Չէ։ 3000 առել ա Սերոժը ինձ համար։ Բայց ես չեմ կորցրել իմ։ Ես ընդհանրապես չեմ կրում, չեմ կրել այսօր։ Երեխեք, Հայաստան գաս, այս սեզոնին։ Всё։ Ոչ ձմեռը գաս, ոչ էլ ամառվան շոգին գաս։ Բայց ամեն եղանակ իրան ունի, բոլոր դեպքում ես սաղ եղանակներն էլ սիրում եմ։ Բայց եսի այն պրիատնի, այն հավեսին եղանակն ա, որ սենց մեղ, ցերեկը հավեսին քայլում ես, իրիկուններն էլ մի քիչ տաք ես քայլում, որովհետև երեկոյան մի քիչ ցրտում ա, մի քիչ որն է լավ ցրտում ա։ Օրինակ, այն օրը Հրազդանում նշանդրեքի տեղը գնացինք, շատ շոգ էր։ Մեկ էլ մի քանի ժամ չանցած դուրս ես գալի, արդեն այն կուրտկա պիտի հագնենք, հաստատ, ոնց որ հորաքրոջս տղան եկավ մեր հետևից, սենց փափով նստել ենք ավտոն ու Աշտարակում էլ ասա, որ տենց էր։ Ցուրտ էր, բայց դե Աշտարակում այդ աստիճանի տենց չէր, ինչ որ խոսքի օրինակ Հրազդան կամ Սևան, ընկեր ջան, այնտեղ միշտ էլ իրիկունները ցուրտ ա լինում։ Սևան դե вообще։ Սևան մենք ամառն էինք եկել, արդեն ցուրտ էր ու մնաց հիմա։ Всё։ Բայց երեխեք, տուրիստները ահա որ շատ են։ Ահա որ։ Նոր վրացի երևի գրուպա կլիներ։ 7 հոգի էին։ Մի քիչ ուշադրություն դարձրեցին, որ լսեմ դրանք ինչ լեզու են խոսում։ Հասկացա, որ վրացի են։ Չինացիներից սկսած, даже չեմ կարող ասել, էլ ինչ ազգ էր, որ Ռուսը, անգլիացին ճանապարհին անընդհատ հանդիպում են ռուսալեզու։ Մարդիկ ապրում են ոնց որ ոնց հասկացած, որովհետև բոլորը սպորտով էին զբաղվում, բոլորը վազում էին, քայլում էին սպորտային հագուստով։ Ու այդ ամեն ինչը Անդադ աշկս չի կտրվում փողոցից։ Ու այդ ամեն ինչը շատ հետաքրքիր է մեր համար, որովհետև մի քանի տարի առաջ Հայաստանում ապրում էին մենակ հայեր։ Իսկ հիմա տուրիզմը զարգացել է, ամեն ինչ զարգացել է։ Չէ, որտեղ նստում ենք, բարեհամբույր, սիրալիր, սպասարկում։ Այն ժամանակվա նման չի։ Մունաձունատ գալեին, Չկա։ վախտերը բան, չէ, տենց բան գոյություն չունի, ոչ միտեղ։ Այնքան սիրալիր են, որ Վայ, ադես է։ Շնորհակալություն ասելով չես կշտանում։ Ասում չես բավարարում։ Բա ես անդադ հորանջում եմ, չգիտեմ, կարող լավ չեմ քնել։ Բա։ Դե լավ, անջատենք, հետո էլի կհանդիպենք։ Ճիշտ է։ Դե անջատես։ Հենց նոր մենք վճարում կատարեցինք։ Չի երևում, պիտի հեռու պահես, անջատես հեռախոսը։ Ստեղ գրում է 11,974 դրամ, մենք վճարեցինք 26 եվրո 96 ցենտիմ։ Հենց միանգամից նամակը եկավ վճարման ժամանակ։ Դև դրան էլ գումարվում է մի փոքր իրանց աշխատանքի համար, փոխանցման համար, աշխատանքի համար ինչ որ քանակի։ Էդ էլ մի փոքր ուշ է գալի նամակը։ Հենց որ ասեցի ցույց տամ, որ իմանաք։ Ասեմ նաև, այս կոկտեյլի անունն է Ադիոս։ Ադիոս։ Ու խմում ես ադիոս ես զրում։ Որը որ հիմա ես այդ դրա սկիզբն եմ արդեն։ Արդեն երկու գումարը Քրիստ ադիոս է անում։ Արդեն ադիոս եմ եղել, երեխեք ջան։ Հետո ուզում ես թող մնա ես խմեմ։ Խեք յանք դու ադիոս ընես, հետնես հոկտեմբերյան չգաս։ Չէ, լավ է, ես կխմեմ։ Այսօր երեխեք ջան, ադիոս։ Հոկտեմբերյան։ Արմավիր գյուղի ճանապարհին ենք երեխեք ջան։ Ամբողջը հետևում ենք։ Հենց որ Արմավիր քաղաքը վերջացավ։ Կանգ հոպս, ստե քո համար տեղ ենք պահել, որ կանգնես հավեսով։ Ես ոնց ալում, որ ես գալիս եմ, դու հետևիցս գալիս ես։ Неожиданно, а? Լավ, սավատան, դու ոնց եք։ Լավ ենք։ Նայտենամ կյոն։ Լավ, սավատան, դու ասա։ Լավ ենք, հորքուրիս տեղեն է։ Շատ ուրախ եմ, հա։ Սերաժ հորքուրի տեղեն, այս էլ իմ հոպանն է, մեմ ջան։ Դռները փակել ես։ Հա, ճիշտ է, տեսել է։ Ոնց եք կինոյով տեսած կերել։ Կերել եք։ Սերժ ջան, ոնց ես։ Լավ ենք, բալու սախ պե։ Ոնց ես։ Դե գնացինք։ Կերել։ Արի ախտերս։ Այ Հա։ Էս իմ բաղնիքի տեղ։ Հա, իմ բաղնիքի։ Այնտեղ երթում է խորհրդանոց, բանն է մանգեքը մեր։ Այդտեղ դուռ է դրվելու, որ խորհրդանոց դառնա այդտեղ։ Ջան, արեսի հետս եկավ։ Էս երկու ամսվա մեջ ես ինչ ես արել։ Հա, բա։ Հա։ Շու։ Էս մեր խորհրդանոցն էր, բանգեքը, մանգեքը որ կար։ Հա, հիշում եմ։ Ես աունա, բա, ես։ Ասում էր, բանա, շաքարի համար էսի լավ է։ Այն մարդիկ էլի ասում են 1000 տեսակի հիվանդությունների դեմը։ Ասի նուշ է։ Հա, բա։ Այդ նուշի ծառ էլ ունես, շուշ։ Կուտն էլ է բան, շատ մանր։ Ու էսի ավելի համով է։ Էսի ավելի համով է, կասի մենք։ Խանութին է, դե նորմալ է։ Հես մեր հարևանին խոշոր ունա, մի քիչ հասնում է, սկսում է ճարպել, բայց զամ չկա ոչ։ Ուտում ես, խաղող է։ Խաղող ունես հո։ Հա, ո՞։ Հա, էլ մի տուն էլ բան է իրար։ Ծախեցի։ Այո, բայց հայրական ունենք դրանք։ Ոյ, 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 այս ինչ ճոթ էր։ Սանտայմայի, հյուրանոցի հայրական։ Հերիկա, հոպա։ Կան կասի կաղ, չասի կան։ Ահա, նուռը։ Նուռը։ Թաթիկը վրա, պուպուշ։ Դու քանի տարեկան ես, Սեմ ջան։ Քանի՞։ 9։ Դպրոցում լավ ես սովորում։ Ապրես, ապրես, շատ կարևոր է։ Հա։ Նուռիկները, նուռիկները։ Ջանի ոնց էին ասում, սմբուկ։ Ժամանակի սմբուկ էին ասում, չէ՞։ Վայ, կուլտուրական ջանի սերն Դպրոցում սմբուկ էին սովորցնում, թե մե բանա փոխել չի։ Այ, ասի դեմք է դու մեր ուժը։ Շուշ, նուռը ե՞րբ է հասնելու, քուրս։ Մի քիչ մնացա, չէ, որ սպիտակա չէ։ Որ սպիտակա չէ։ Ափսոս է։ Դե ուրեմն թող մնա, չէ։ Բա ինչ ա չի։ Լուսա, բա ինչ ա, հո Իսպանիայի նման չի։ Չէ, արի։ Հոպարա ձյանը ջարդում անուշը, որ ուտենք։ Հա։ Էն ջան, ոչ մի բան չանես, արի։ Է, ինչի։ Ոչ թե մեկ էս դեպ բավական է մեկ անգամ։ Է, բայց հա վտանգ։ Ես շեն ասեմ, հեսա տոբրակի մեջ են տանես, դերես եկեն դու ջարդեն։ Էմուլես։ Եկեն Հայաստանի, Ջան։ Հայաստանի բույրեն զգան։ Ճիշտ է, ձեր խանութներն ամեն մեն ուշեն էսքան է, Հա։ բայց ցախ է էլի։ Էն ուտելու բան չի ախպեր։ Կան գիտես, չէ, մեր լավ նուշը ուղարկում են Ամերիկա, Ամերիկա եշական բաները ղրկում են Իսպանիա, որ ծախեն, մենք էլ առնում ուտում։ Առներ։ Հա։ Լեզ խանութ էր։ Հա, կաշը։ Անուն չեմ հիշում։ Այնտեղ բան կար, նուշեր կար դրած, էսքան։ Հա։ Լուրջապես առաջարկում է ձեր նուշ էի տենում։ Ուրեմն Carrefour էր մտել։ Բայց Չէ, ասես, ցախ։ բանում։ Ալկազար է, որ էդ մենք Ալկազար, Հա, է մեշոկով տեղը, հա։ Թեմին էր քշում ավտո։ Հա։ Իա, բայլու։ Շանանում ի՞նչ է։ Արջուկ։ Արջուկ։ Լավ է, լավ է։ Սիսանից է բերել։ Ռեստորան դիմանալու ասա։ Բերել չէր կարող քելը։ Մեմը վրազ ասեց արջուկ։ Դերշի տերել մեր, որ ինքը արջուկ։ Ա, գնաց հավաքեց, քրիս։ Ո՞վ։ Իա, հաբա։ Ո՞վ հավաքեց։ Հա, ինչ կլինի, վայ, յա, երբ որ կետամ քո հոպարությունը կաշվի ակի։ Սերոժ ջան, Յա։ ապե գյուղ ես եկել։ Գյուղի էֆեկտը ներս է։ Հա, բա։ Որ գյուղ գաս, մի, արա, օր մասներս, ատոմս որ երեխեք են գալիս են, չէ՞, վաղ ավտո չկար, բան չկար։ Մեզի տնամերձ ունենք, Սերոժ, ստեղից մե, գիտեմ, մե 6-700 մետր վերև է։ Փոքր, հա, փոքր կաշկա կար սարքած, երեխու կայրացքին սարքերին կաշկա։ Սաղ նստած տունին ինքը այդ կաշկեմ դե վերցեր եթեր։ Եթեր տնամերձի ծեղած հավաքեր բերեր, որ երեխեք է դրել, երեխեք է տանին։ Հա։ Կյա, նստած ես, ձեռեդ սենց արա, էլի։ Գործ ես դնում։ Ափսոս ա, որ կուտենք։ Քրիստինե։ Որ լոմո ջուրո։ Բա, գնա մեր լամաջոնացում լամաջոնի։ Էստեղ մեր բան կա, այսօր ինչ օր ա։ Բանը, ես ասեցի, որ երեքշաբթի առավոտը մի հատ նորից կգամ շուտ։ Քեռին տելան։ Բարով տեսանք։ Աստված։ Պարոն տեսավ։ Քույրդ նայես, հետո մի քիչ կզանգեմ։ Ողջ առողջ ախպեր ջան։ Ինչքան տենանք եր լավ տենանք Սերոբ ջան։ Մեզ էլ ներող, որ սենց շտապի մեջ մենք Աստված ինչքան գա լավ առիթների համար գա Հայաստանը։ Ցավ ջան։ Աստված։ Դուք էլ առողջ ելնեք, մեր գլխից էլ անպակաս ելնեք։ Անուշ ախպերս։ Անուշ ախպերս։ Մեզ էլ ներող, որ սենց հապճեպ մտանք ու հապճեպ գնում ենք, փախնում ենք։ Պապայի ձեռից փախնում ենք։ Ինչ ես գնում։ Համոզել եմ մի բաժակ խմենք, որ պրծնենք։ Ոյ մամա ջան։ Հա, ռեդք եմ տվել։ Որոնց է։ Դուր։ Դե հիմա բերք ու բարիքդ վեկալ։ Թե չէ դու չես ուզում։ Ես չեմ ուզում, ընկեր ջան։ Մի հատ ֆիքսեք երեխեք ջան, տոպրակներ, որ օրոք։ Ֆիքսվում է, ֆիքսվում է, ամեն ինչ ֆիքսվում է։ Լավ։ Ֆիքսեք էդի։ Դրա համար ա ուզում հոպարի տուն գա։ Հա բա։ Հա բա։ Չէ, ցավը տարև, էդի թող մնա հաջորդ դասի։ Գիտենք, որ մեր հոպարը ուտող խմող հոպարա։ Գործիքները, չէ՞։ Փետրվարի 7-ին կեսրարի ծնունդն է, մեր հորքուրի հարսը ստորից նստած է, Վիրագինը, հետո ասում։ Արա սա խաղեր է, զաչ է։ Հա բա մնա ինչ անի, հետա կուտենք էլի։ Ափսոս։ Հələ դուք ծաղիկներ տեսեք։ Ես ու շուկ ասում եմ մտա կուկուրուզ առնել, լիքն է։ 4500 դրամ ենք առել պստի պլաստմասով։ Հնարավոր է։ Ուշադիր չեմ եղել, ուշադիր չեմ եղել գների։ 4500 դրամ, ես այս պլաստմասի ամանով սիթից առա։ Ես էլ եմ մետ կնայեմ, կճշտեմ։ Ելանք հիմա ախպեր։ Տանեմ։ Հոպ։ Գնացինք հոպս։ Մեր եղբելն որ այսքան սենց շուտ եկանք, շուտ թռանք։ Գնացինք աղբերներ, աղբեր։ Ավելի ճիշտ, հաջող։ Ոնց։ Սենց ճամփեք հարուկ սաղ մինչև տրասել։ Հա։ Հա, բա ոնց է ասել։ Սենց դու ես էդու։ Հոկտեմբերանը որ եթան Երևան։ Աղջղալ ենք էդու։ Հաջողություն։ Ելանք։ Դե հաջող ձեզի։ Գնացինք։ Լավ մնացեք, առողջ մնացեք։ Դե աչ եթանք։ Մենք հասանք։ Մենք հասանք քաղաք, ժողովուրդը։ Հələ ժխորը քաղաքի։ Քաղաքի եռուզեռը։ Արի բարձրանանք այնտեղ ավելի լավ է։ Հասել ենք Երևան մոլ։ Ասեցինք մի քիչ ժամանակ անցկացնենք։ Մեր օրերը քիչ է մնացել։ Ուզեցանք վայ ժխորը թող միկրոֆոնները մոռացել են, չէինք պատկերացնում, որ սենց կլինի։ Ու գնանք ֆիլմ դիտելու։ Նենց որ հիմա գնանք, տոմսերն ամրագրած է, բայց պիտի գնանք վերցնենք։ Գնանք տոմսերը վերցնենք, մի կտոր մի բան ուտենք, մինչև մեր ժողովուրդը միանան մեզ։ Ույ, մի քիչ սառն է, Կեսը զբաղված է, կեսը կմիանամ ես։ Բայց որ նենց որ երեխեք ջան, Կհանդիպենք։ Կհանդիպենք, հա, մոլի ներսում։ Մենք արդեն Երևան մոլի ներսում ենք երեխեք ջան։ Այս կինոն պետք է լինի, հա։ Էս է։ Չէ, դա ռեկլամն է, կան։ Հələ նոր պետք է լինի։ Կոդ ուղարկել ենք ես։ Հա։ Ու հեռախոսը գործում։ Այս հոկտեմբերի 9-ից է, փաստորեն էս չենք հասցնի։ Չէ, էսի չենք հասցնի, ես որ նոր նկարեցին, դա ենք գնալու։ Հիմա մենք տոմսերը վերցրեցինք, որովհետև ամրագրած էր, որոշեցինք, որ վերցնեինք, հա, որ տեղերի համար հարմար լիներ։ Մենք ես ասեմ, մենք մի կտոր հաց ուտենք, ժամանակ անցկացնենք։ Կոֆե պարկում հաց ուտենք, ժամանակ են անցկացնենք, մինչև մերոնք միանան մեզ։ Ստեղ թե ուրիշ տեղ։ Տեսնենք ստեղ ինչ կա մենյուի մեջ, որտեղ կոֆե չեմ ուզում։ Ինչ-որ բան եմ ուզում ուտել։ Ստեղ բայց ոնց որ մենակ կոֆե է, հա։ Կգտնեմ։ Ասում ես տեղ ասա։ Հա։ Դու թողել մեր ուժի ավտոյի մեջ։ Կելեթանք հաց ուտենք, սա ժամանակը կփորձանենք։ Միշտ է սա հարազատ բան, հələ։ Արես կոմնգել։ Այստեղ։ Երկու պորցի ուրեմն սրանից, մի հատ գարեջուր, Կիլիկիա, ինչ ունեք ուրիշ։ Գյումրի, Կոտայք, Ալեքսանդրապոլ, Կորոնա, Հայնեկեն։ Հայկական, հայկական, ուրեմն Կիլիկիա։ Մի հատ Կիլիկիա, մի հատ էլ Կոկա-Կոլա։ Կոկա-Կոլա։ Մի հատ կթողեք մնա ստեղ, որ խնդրեմ։ Իզի բան ես ուզում եմ։ Չէ, դե մոռացու։ Բացեմ հիմա։ Հա։ Սառն է գարեջուրը։ Հա։ Ես մոռացա հարցնել, քարտով վճարում կարող եմ, չէ՞։ Վիզա, հա։ Եթե վիզա։ Շնորհակալություն։ Այս հայկական նախաճաշ ինձ համով լավ բան ա, նայ։ Ինչ ա որ։ Ձվածեղ, լոլիկ, հա, ձու, լոլիկ։ Բաստուրմա, սուջուկ, բանջարեղեն, սուր, հացուկ, լավաշ, սարքել։ Ինչ կա ձեր մոտ։ Մենք սոված նստած սպասում ենք։ Սպասում ենք քեզ։ Լսի, կյանք, ինչ ենք պատվիրում։ Ինչի համար։ Դու մի բան կուտես։ Մի բան, դե ուրեմն խմենք, որ մինչև ելնենք։ Հաստատ ենք։ Մի բան չես խմում։ Քաղցր։ Մի հատ կոլա կամ մի բան։ Կներեք, մի րոպե կմոտենաք։ Մի հատ ինձ կոլա էլի, սենց փոքր շուշա։ Չկան հələ աղջիկները։ Չէ, կյանք։ Չէ, իրանք մի փոքր կուշանան, նորմալ է։ Մի 10-15 րոպե նոր կգան։ Անուլը մեզ ասեց բանը, դուք տոմսերը վերցրեք, որտեղ ժամը 9-ից հետո ասեց էլ, որ ամրագրած ես ելնում, Հա։ եթե չվերցնես, հեչ ա լինի։ Հա։ Տեղերն էլ շատ քիչ էր մնացել, սահմանափակ է, դրա համար սկզբից տոմսերը վերցրինք եկանք։ Սուրենն ա խաղում է, չէ՞, գիտեք։ Հա, Աննան Բայց ասեց։ երկու րոպե, էլ երկու Ասեց, վայրկյան։ մի վայրկյան ա երևան։ Հա։ Ասենք հələ գանք տենանք Երկու հատ բառ ա ասում Հա։ ու մի քանի րոպե էլ կադրի մեջ ա երևում։ Մոլադեց։ Ոչինչ, քիչ-քիչ։ Կամաց, կամաց։ Կամաց, իհարկե։ կամաց։ Իհարկե։ Ոյ, իսկ Հա, կյանք, բա, հոգը երկու հատ ոնց էլ է։ ներկայացմանը Ինչ եք ուտում։ պատրաստում։ Մենք Սալատ ենք ուտում։ Հա, սալատ չէ, տղա։ Սալատը կարտոշկա։ Լովել տեղը տեղին ուտելու։ Նենց էլ տեսքը նենց ախորժալի էր, հասուն։ Հեսա ես ասեմ, ինչ ենք ուտելու։ Չգիտեի, որ Ջազվեյում սենց բաներ են տալի, հա։ Հա։ Տալիս է։ Այ հեսա կյանք, այ։ Հա, լավ էլ ուտում ես։ Լավ էլ ուտում Լավ ես։ էլ ուտում եմ, չէ՞, կյանք, Բայց սիրում ուշանում սալատը։ Քանիսին ալ, քանիսին պիտի ինտեր լինենք։ 15 պակաս։ Հələ սպասի տոմսերը հանեմ ջեբից ես։ Խառնել եմ սաստիկ։ 15 պակաս։ Կյանք, կարող է դու աղբորդ կնունքի քավորի անուն ազգանուն հիշես։ Ում աղբորը։ Չէ, էս կամ ասում, որ դու հիշես։ Որ կնունքի, հա, բան ենք ենել։ Այդտեղ ասում Լենի, Լենի Կապայի տղերքը։ Անունը կհիշես։ Սպասի ասեմ։ Սերաժ անուն դասարը։ Վալոդի տղերքը, կներես, Վալոդի տղերքը։ Հա։ Մամային կարամ հարցնեմ, հենց հիմա զանգեմ հարցնեմ։ Շատ շնորհակալություն, բա հոտը, հոտը։ Շնորհակալություն։ Ասում, հələ պիտի փորձես էսի։ Չէ, կյանք, ես ինձ ուշ։ Ի, Կարճ ասած, քեզ բարի ախորժակ կլս ջան։ 9:40, արագ կերեք։ 9:40։ Ողջույն, Ազիզ ջան։ Ինչպե՞ս եք։ Գեղեցկուհիներ։ Մենք հասանք Երևան, գեշ սովածացանք։ Ու ասեցինք մի կտոր հաց ուտենք, մինչև հասնենք Ադիբուդիին։ Հոգնած ա։ Խղճ քուրս էս էլ կոլա հիվանդ ա։ Ծաղկեմ, ես չեմ, բայց եթե քո ճամփից անկախ։ Հա, вообще տակություն չեմ ունենում։ Չէ, ես ընդհանրապես Ես մեկա, որ բանը, դիմադրողականությունը բարձր է։ Նայած բաներում, Հասո ջան։ Հաս, ամեն անգամ, եթե ես պիտի գնամ մի լավ առանցի, որ պիտի տեսքը նորմալ լինի, գալիս է երկու օր վերցրել ես, Այսօր բերել մեկը։ Ասում էր, այդքան սոված ես, սոված ես, գոնե կշտացար։ Դե լավ ա, բախտս բերես, թե չէ ինձ կուտեր կինոյի տեղը։ Լավ։ Լավ, ես քեզ Ադիբուդի կառնեմ։ Վաղը ճանապարհին ենք։ Հա, էլի։ Դե գնացինք, շնորհակալություն Ջազվեին։ Մենք։ Նայ, Գոբ ջան, Զորաբս ոնց ա մեզ դիմավորում։ Բա ասում եք։ Հա, բա նկար են քաշել խորովածի գոնը։ Այս, այսպես։ Նայեք ինչ համով քիշմիշներ կան։ Վայ չուտողին։ Դրանից ես չէ՞ դու սիրում։ Հա, լիքը կերել եմ այս տարի։ Որ ես չասնի վերևից, լավ է։ Էս էլ ուրիշ սորտի է։ Էս էլ կառելոկները։ Այսենց։ Կհասնի այս տարի էս կառելոկ։ Ում կառելոկն ա, քրիշ ջան, կարաս ասես։ Համլետի։ Երկու ծառն էլ։ Մեծ ծառը, որ հաստատ Համլետինն է։ Բայց ասում էլ արդեն լավ կառելոկ չի դառնում, խուրմ բան ա։ Խեղդը մա։ Հա։ Խի բան։ Ասում է երևի պատրուսից ա ելը, ինչ ա ելը, որակազրկվել է։ Ջոգեր ընկեր։ Պիտի սպասեն, որ Դրա համար ընդ լավ աճում։ լավ հասնի նոր ուտեն։ Կառելոկը։ Տեսար։ Հա։ Բա քիշմիշը տեսար։ Քիշորեն այս լավ քիշմիշներ։ Գեորգի հետ այդ վերևը լարուց էինք խաղում։ Որտե վերևս թե։ Հա ոնց էի։ Ոնց էի կարում խաղայք, որ ոնց էլ եթե դի բռնվեիր, էլի։ Ոյ չի ասնը։ Խոնավ եղանակ չլինի։ Հա, որ դրես դուսը արևին ինքը լավ կաճի։ Բանանի ծառ, հա։ Լավ արագ աճող ծառ է, շատ։ Ուր է, հələ բանանի պտուղ էլ տա տենանք։ Մեր ջերմոց ունի մոտիստերեն, այսպես հինգ էր դրել, գարունը դրել, աշունը պտուղ արդեն ջերմոցին։ 4 մետր այսպես լեն դրել, բայց ես ինչ հեկտարի քեշ է։ Հա, այսինքն դարես դուսը ավելի լավ, հա։ Էս էլ լիմոնի ծառ չի։ Բանարեր, ասեն թունավոր է շեն։ Էսի լիմոն չի ապեր։ Իա, քունջուները թունավոր չի, ուտելու է։ Բանանի ես մի քանի տեսակ կա։ Դաժե որ մենակ հաց է սարքում։ Մենք մի անգամ առանք բերինք երկքան մեծ բանաներ ու կանաչ, ասինք հեսա։ Էդի բան են անում, բադր կաբաշկի պես ժարի դրան ուտում են։ Բերին ասին մնայջ բան անենք, արա, այս քոն էր։ Դրինք մի հատ քանի օր խալածերին գլխի որ հասնես։ Հասնի, դե դու ասա, դու ուտելու բան ա, չէ, դու հաց ա, քեզ կամ Ժարի տես արեմ ուտում ես։ Հա, բայց հատուկ ուտելիք սարքում։ Ինքը մի քիչ չորոտ էր։ Դա իրար դες դու չես կարող ուտես։ Հա, Հա, այ ամառան անի, գրիս։ Բարեխոժեք ձեզի։ Բարով տեսան։ Բարով տեսան։ Հա։ Չէ, այս անգամ ասին, որ դե բան Սուսանն ու Գոհարը գնում էին Լեհաստան, Թուրքիա գալիս էին։ Սա ոնց են բերել։ Հավեսին արևայ։